Անցուր ազգային ժողովի մեթարգո նախագահ, հարգելի գործընկերներ, նախ ցանկանում եմ ընդգծել, որ ինքը քրական օրենսգրքում վարչական իրավախտումների վերաբերյալ օրենսգրքում փոփոխությունների, այսինքն ընտրական օրինախախտումների հանցանքների վերաբերյալ փոփոխությունների այս փաթեթը ավելի ընդլայնված տեսքով արկա է ընտրական օրենսգրքի մեծ բարեփոխման մեջ։ Ուղղակի այնտեղ մենք քննարկելով գործընկերների հետ ստեղծված իրավիճակում, երբ որ ակնհայտ է, որ ընտրական օրենսգրքի մեծ փաթեթը հնարավոր է, որ այնպես իր զարգացումները այնպես ընթանան, որ այդ մեծ փաթեթը կոնկրետ առաջկա արտահերտ ընտրությունների մասով չկարողանա, այսինքն ուժի մեջ մտնել, կիրառելի չլինի մեծ փաթեթը, այսինքն նման ռիսկ կա, բոլոր այն փոփոխությունները, որոնք խիստ անհրաժեշտ են, որպեսզի մինչև գալիք արտահերտ ընտրությունների մեկնարկը տեղի իրականացվեն, դրանք ուղղակի առանձին նախագծի տեսքով առանձնացվեցին, և այսօր մենք հրատապության կարգով դա քննարկում ենք, բայց ընդգծում եմ, այս բոլոր առաջարկությունները, այս նախագծերում բերված բոլոր մոտեցումները արդեն մի քանի ամիս է քննարկվում են։ Մենք մեր պետաիրավական հանձնաժողովի մարտադասյան նախարարության մեր գործընկերների հետ արդեն մի քանի ամիս է այս բոլոր փոփոխությունները քննարկում ենք, և ըստ այդմ ես ուղղակի ներկայացնեմ ավելի առարկայական, թե օրինակ ինչ փոփոխություններ են առաջարկում։ Օրինակ առաջարկում է ընտրական գործընթացի խոչընդոտման դրույթում, երբ որ ընտրությունների գործընթացի խոչընդոտման դեպք է տեղի ունենում, որպես ծանրացուցիչ նորմ է նախատեսվում տեղամասի արդյունքների անվավեր ճանաչելու հետևանքը։ Հարկերպ ասած, եթե ընտրությունների ժամանակ տեղի ունենում, օրինակ քվեարկության ամփոփման ժամանակ խոչընդոտում է տեղի ունենում, և այդ խոչընդոտման արդյունքում հետագայում այդ տեղամասում քվեարկության արդյունքները ճանաչվում են անվավեր, խոչընդոտողները ավելի խիստ պատասխանատվության պիտի ենթարկվեն, քանց այն դեպքերում, երբ որ ուղղակի տեղի ունենում խոչընդոտում, բայց դա չի ազդում քվեարկության արդյունքների ամփոփման կամ արդյունքների վրա։ Հաջորդ փոփոխությունը, մենք գործող քրական օրենսգրքի գործող կարգավորումներով ունենք քարոզարշավին կատարելուն կամ քարոզչությունը կատարելուց հրաժարվելուն հարկադրելու, այսպես ասենք, նորմ ունենք, դրույթ ունենք այդպիսի, առաջարկում է այս դրույթը ավելի դարձնել ավելի ընդգրկուն, որպեսզի քարոզարշավի խոչընդոտումը ևս քրական պատասխանատվության ենթարկվի, այսինքն ոչ միայն հրաժարվելը կամ հարկադրել մասնակցել, այն նաև խոչընդոտելը։ Մենք նախկինում նախորդ մինչև հեղափոխություն ընտրությունների ժամանակ հիշում ենք մեր ընտրությունների դեպքերից, երբ որ ինչ-որ խմբեր փորձում էին ընդդիմության ունենալ քարոզարշավը, խոչընդոտեին, հետո մնում էին անպատիժ, որովհետև այս նորմը չկար։ Այս նորմը այլևս կստիպի բոլոր են անձանց, ովքեր որ կփորձեն քարոզարշավը խոչընդոտել, կապ չունի քաղաքական հայացքներից, դիմություն, ընդդիմություն, որևէ մեկը եթե կփորձի քարոզարշավը խոչընդոտել, ինքը պիտի ենթարկվի քրական պատասխանատվության ըստ այս դրույթի։ Մյուս կարգավորումը վերաբերում է տեղամասային կենտրոնում կամ դրա մուտքի մոտ բռնություն գործադրելուն կամ բռնություն գործադրելու սպառնալիքին։ Սա առանձին նորմ է սահմանվում, առաջարկում է առանձին նորմ սահմանել ընտրական բլոկում քրական օրենսգրքի, որովհետև նախկինում մենք նման դեպքեր ենք ունեցել, սա ևս բխում է նախկին ընտրությունների մեր դառը փորձից, երբ որ
ասեմ կազմակերպված բռնության փորձեր կամ սպառնալիքներ էին տեղ ունենում տեղամասերում, որոնք առաջին հայացքից կապ չէին ունենում ընտրությունների հետ։ Այսինքն ինքը ընտրությունների բնականոն ընթացքը խաթարում էին, բայց իրականում կապ չէին ունենում։ Այսինքն այս նորմը ևս կկարգավորի, որպեսզի նման դեպքեր չլինեն։ Լավ, ես երևի եթե հարցեր լինեն, հարցերով ներկայացնեմ մնացածը։